Համաձայնության չեք անպայման զանգարեք, մեր փորձագետը կմոտենա, իհարկե։ Արինջ, ո՞նց ես ինձ լսում։ 4-ից 5 գնահատական տուր։ Լավ, բարի, կապի ավար։ Նա 200,000 դրամ։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Բարև ձեզ, Մարիամ Մելիքյան։ Այո։ Ասեք, որտեղ է Վթարի եղել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ, ձեր անձնական նկասը։ Այո, դիպլոմ բանկից։ Ձեր մեքենայի դիմապակու ապակու վրանայք, մոտարապես միջինացված տվով 20 րոպե է տևում դեպքի վայր հասնելը։ Ամենը Արբանյակի միջոցով վերահսկվում է։ Այսինքն ավտոմեքենայի վրա տեղադրված է հատուկ GPS, որը ցույց է տալիս, համբերով կարողանում ենք վերահսկենք, թե ավտոմեքենան քանի րոպեում հասավ վթարի, ինչքան վթարը սպասարկեց, հետո վթար սպասարկելուց հետո ինչքան ժամանակում ետ եկավ։ Եվ եթե լինում է վթարից վթար, այսինքն ռոպեներով կարողանում եք իմանալ, թե փորձագետը ինչ արդյունավետությամբ աշխատեց, ինչ արագությամբ, եւ շատ արագ է ստացվում տենց։ Իսկ հաճախորդների հետ է դա ռոպ հետադարձ կապահնեք, ասենք ճշտ իրենցից ճշտում եք կարծիքը ձեր գործակալների մասին։ Անպայման ճշտում ենք, անմիջապես այս փորձագետը մի քանի հարցով հաճախորդին, կոնկրետ հաճախորդը գող մնաց, գող չմնաց, նաև երբ որ հաճախորդները գալի մեզ մոտ դիմում են գրում, դիմում գրելուց էլ նաև իրանք իրանց դժգոհությունը կամ գող լինելը հայտնում են, ասում են, հետադարձ կապը կա։ Վարորդները սկզբնական շրջանում, այսինքն այնպես հունվար ամսին, հունվար փետրվար մարտ ամիսներին իրանց համար մի քիչ անհասկանալի էր, ապան ինչա, շատ էր լինում տենց դեպքեր, որ ուղղակի չէին պատմ, ինչքան պատմ բացատրում էր, չէ, բայց հիմա շատ է, շատ լավ է հիմա, հաճախորդները պարզ գիտեն ինչա ապան, շատ մեծամասնությունը արդեն գիտի ապան ինչա, հիմա շատ հեշտ է, շատ հեշտ է, դե բացատրում ենք, պատմում ենք, ցույց ենք տալիս, հատուկ ուղեցույցեր ունենք, իրանց տրամադրում ենք, բուկլետների տեսքով տալիս ենք, գրեթե հարցեր չեն լինում հիմա, հիմա ավելի ցիվիլ է դարձել, հիմա ասենց ասեմ, գիտեմ, որ ապան կա, վթարը կլինի, կզանգեն, երբ որ ներկայանում ենք, անձամբ ես շատ վթարներ եմ գնացել, շատ վթարներ եմ սպասարկել, և ստացվել այնպես, որ հաճախորդը հենց մոտիկանում, ասում է, ինչ լավ, որ դուք եկել եք, մենք չենք կռվի իրար հետ, դուք մեզ ձեր մոտ ենք ապահովագրված, հանգիստ կլինենք, այդ բոլոր հարաբերությունները փոխհատուցման հետ կապված, վնասի հետ կապված, դուք կլուծեք, ու մենք աշխատում ենք մաքսիմալ այնպես անել, որ չընթարվեն իրար հետ վարորդները, լինում են խաբեություններ, ուղղակի տեղում գիտակցում հետ են քաշվում, սենց ժողովրդը ձեզով ասած, ասում են լավ, մենք իրանց բացատրում ենք, ցույց ենք տալիս, մենք որ ոչ մի լծակ չկա, հնարավոր չի խաբել, շատ դժվար է խաբելը, որովհետև շատ շատ ուժեղ է վերահսկում այդ ամենը, մի քանի ստորաբաժանումների կողմից վերահսկվում է, ուժային կառույցներ են վերահսկում, շատ դժվար է, էլի խաբելը շատ դժվար է, բայց խաբեց պատժվում։ Հաճախորդների բազան կավելանա, կարծում եմ կավելանա ըստ վիճակագրական տվյալների, որովհետև այս վերջի մի ամիսը շատ-շատ վթարներ եղավ, նոր համակարգ ենք ներդրել, այսինքն արագ ենք հատուցում, գրեթե 3 օր ատևում վթարից հետո, երբ որ մեզ դիմում են, դիմումը գրում են հատուցում ստանալու համար, մոտարապես 3 օր ատևում մաքսիմում մենք հատուցում ենք միանգամից, այսինքն այն հաճախորդը, որը ուրիշ կազմակերպությունը ու վնասվել է մեր կազմակերպության մեքենայի կողմից, այսինքն մեր ապահովադրի կողմից, դառնում է մեր հաճախորդը, տեսնում է, որ հատուցումը արագ է լինում, սերվիսը սպասարկումը շատ բարձր որակի է, կարծում եմ պետք է ավելանա թիվը։ Վիճաբանությունները հիմնականը լինում են, որ օրենք չեն իմանում վարորդները, դուժող անձը գալիս է, ասում է, ինչու է իմ ավտոմեքենան այսքան գնահատված, իրան ցույց ենք տալիս անձնակը, ոնց է գնահատվում, ամեն ինչ օրենքի սահմանում է, բայց նա չի ընդունում, ասում է, չէ, ես ոնց որ ասած ուզում են ավել գումար ունենան, մտածում են ավել գումար կտանք իրանց, չգիտեմ, սենց լինում են սենց ընդհարումներ, բայց հիմնականը շատ արագ է լուծվում, շատ օպերատիվ իրանց բացատրում ենք, ցույց ենք տալիս, հասկանում են, եթե չեն հասկանում, իրավաբաներին ենք դիմում, իրանք են ցույց տալիս ավելի իրավական ակտերով, ամենչով, այնպես նորմալ է լինում ամենը։
Գործը սկսվում է, եթե պարզեցված վթարը, այսինքն եթե վթարը 200 000-ից չի անցնում, ինքը միջև 200 000 է, դա կոնկրետ այն անձը, որ վթարը ենթարկվելու ինքը դժոխ է հանդիսանում, համաձայնված հայտարարի ստորագրվում է եւ լրացվում է մեր իր համաձայնությամբ։ Կասում հա, ես համաձայն եմ, ես մոտավորապես պատկերացնում, որ 200 000-ը չի անցնում, ուստայնում երկու կողմից ստորագրվում է այս համաձայնության հայտարարը։ Դրանից հետո, ստորագրելուց հետո, դե մեր տղաները ամեն ինչը նկարում են, նկարները մենք ուտել էլեկտրոնային պահպանվում է, դրանից հետո գալիս են մեզ մոտ դիմում գրելու։ Դիմում գրելու գործընթացը սկսվում է այստեղից, այստեղ դիմում գրելու հատուկ անհրաժեշտ փաստաթղթերն են բերում, ներկայացնում, դիմում գրելուց հետո մենք ուղարկում ենք գնահատման, հատուկ փորձագետներ, գնահատող փորձագետներ ավտոմեքենան գնահատում են, զանգանում ենք հաճախորդին, հայտնում ենք ֆինանսի չափը, ինչքան է վնասի չափը կազմում, հաճախորդը գալիս մեզ մոտ ծանոթվում է, համաձայնվում է վնասի չափի հետ, որը որ իրան ներկայացնում ենք, կոպիային կանոն տալիս ենք մյուս օրինակը իրեն, եւ դրանից հետո արդեն սկսվում է գործընթացը հատուցման։ Իրան համաձայնությունից հետո մոտավորապես մի օր, երկու օր է տևում, փոխանցում ենք բանկ, անձնագրով գնում ստանում ենք գումարը։ Դա է սկսվում։Զավեշտալի դեպք եղել էր մի անգամ մեր Երևանի, Երևան քաղաքի բակերից մեկում շանն էին վրա երթի ենթարկել, մեր ապավադիրներից մեկը, ուրեմն հնդե բակի տղաների զգուշացրել, որ շանը բերում է մեզ մոտ, չգիտեմ ինչու շանը վերցրել, բերել էր մեզ մոտ, բերել էր մեզ մոտ, ճիշտ է, շունը մի քիչ տես դավ վիճակում չէր, ինքը կլներ ապակիներ, բայց մոտարապես մի 5 րոպե, 10 րոպե անցավ բերելուց հետո, զանգեցին մեզ մոտ զանգերի կենտրոն, հենց շան տերը, ինքը բան շուներ, ազնվական շուներ, զանգել էր, ասում էր, ուրա իմ շունը ձեզ մոտ ախի եմ բերել, ձեզ մոտ ձեր հասցեն ասեք, ես գամ ձեզ մոտ, բան հանգստացրեցինք այդ հաճախորդին, ամեն ինչ նորմալ անցավ, ապակին վեց շունը, յուրահատուկ վերաբերմունք ցույց տվեցինք, համ հաճախորդին, համ շանը։ Եթե ապա, ապա ինգո, ինգո Արմենիա։